Հարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Պաշտոնական Պատվիրակության այցը Սևրի Հաղճապագի թանգարան։ Հունվարի 28-ին Հայաստանը կնշի ազգային բանակի օրը, ուրարտացիները երկրաշարժի թեմ օգտագործել են առանցքային քար։ Թրամփն ու Էրդողանը քննարկել են լիբիական հրաթաթարի և Սուրիո տարածքին բռնության թատրեցումը։ Թրքական ռազմական շարացույնը հադեր է սուրյական սահմանը և գշարժի Իդլիբի հարավի ուղությամբ։ Նայդի Հոխիկյանի ֆիլմ Արեմտյան Հայաստանի մասին, Armenia 3 Project 25 տարվա ընթացքին 6 միլիոն զարդնգեցինք Հայաստանի մեջ։ Արեմտյան Հայաստան, Արեմտյան Հայաստանի պատվիրակությունը, որ ու կազմին էին նախագահ Արմեն Աբրահամյանը, պատգամավորներ Վրեժ Աբրահամյանը, Բասամ Թահանը և Լեոնարդո Բասմաջյանը, հունվարի 25-ին շաբաթ օրը այցելել է Սևրի Հաղճապագի թանգարան, ուր ստորագրվել է Սևրի պայմանագիրը 1920 օգոստոս 10-ին։ Այս բացառիկով հնարավորություն ունեցան գտնվելու այնտեղը, ուր Սևրի պայմանագիրի ստորագրման պահին գտնվել են թաշնագից և անոնց միացած դերությունները։ Ներարգել Հայաստանի պատվիրակությունը անմոռանալի բահ էր նույնիսկ 100 տարի անց։ Այսօր հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետությունը կնշե բանակի օրը, Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու 28-րդ տարեթարցը։ 1992 թվականի այսօրը ընդունվեցավ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին հրամանագիրը։ Հայաստանի Հանրապետության դոնացույցին հունվարի 28-ը ներառնվեցավ 2001 թվականի հունվար 6-ին։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության բանակի օրը Հայաստանի մեջ կնշվի արդեն 20-րդ անգամ։ Հունվարի 28-ին ոչ աշխատանքային սահմանվեցավ 2002-ին, մինչև Հայաստանի Հանրապետության զինված ուժերու ձևավորումը Արցախյան ճակատին Ադրբեջանի սանցազերծած ոդնցուկությունը գթիմակայեն շուրջ 80 կամավորական ջոկատներ, նաև կբաշխանեին Հայաստանի սահմանները։ Հայկական բանակի ստեղծման ու կայացման փուլերը կզուգահեռվին Հայաստանի Հանրապետության Պետականության գազմավորման ու ամրապնդման հետ։ Բանակն այսօր այլ շատ փորձակետներու համոզմամբ կհամարվի Հայաստանի ամենագայացած պետական կառույցը։ Հայաստանի Հանրապետության ազգային բանակի համար ամենաթժվար, բայց և հերոսական փուլը 1992 թվականի հունիս 1994 թվականի մայիս ժամանակահատվածն էր, երբ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունները միասնական չհայտարարված ըլլալով Ադրբեջանի հետ փաստացի պատերազմի մեջ էին։ Այն ոչ միայն ստեղծվեցավ ու գայացավ, այլ և թրձվելով Արցախյան պատերազմի գրակներուն մեջ, պաշտպանեց ու ազատագրեց պատմական հայրենիքի սկալի մեկ մասը։ Վերջին տարիներուն հայկական բանակը կհամալրվի արդիական զենք զինտեսակներով, կկատարվին սահմանային ինժեներական հսկայածավալ աշխատանքներ։ Հայկական բանակը այս պարտ տարածաշրջանին մեջ մեր խաղաղության և անվտանգության միակ երաշխավորն է, շնորհավոր դոնդ հայկական բանակ։ Վանի թագավոր Սարդուր II-ի գոմե 750 թվականին կառուցված Չավուշ թեփեի ամրոցեն հայտնաբերված կառույցներում մեջ բարձ դարձավ, որ երկրաշարժի թեմ հատուկ միջոցներ ծերնարգվեր են։ Վանի թագավորության ամենաբայձր ժամանակահատվածին կառուցված Չավուշ թեփե ամրոցին և Անգեհյուսիս գտնվող Թամփարաններու տարածքին կշարունակվին բեղումներն ու վերականգնման աշխատանքները, նույն ամբողջությամբ կնակնթերցել մեր գայքեն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը և անոր թուրք գործընկեր Թայիպ Էրդողանը հերախոսով քննարկել են լիբիական հրաթաթարը, ինչպես նաև Սուրիո տարածքին բռնության թատրեցման անհրաժեշտությունը։ Դասի փոխանցման բասոր մասին Թվիտերյան իրեջին հայտներ է Սպիտակ տան մամուլի քարտուղարի դեղակալ Ջադ Թիրը։ Թրքական ռազմական շարասյունի հունվարի 27-ի լույս 28 գիշերը հադեր է Սուրիո հետ սահմանը Իդլիբ նահանգի հյուսիսին գտնվող Քաֆր Լուսինեի անցագետով և գշարժվի թեպի շրջանի հարավը։ Ըստ Ալ Արաբիա գործակալության ռազմական շարասյունը կներառնե 30 ռազմական մեքենա, որոնց մեջ 12 զրահաբատ մեքենա, որոնք կտեղափոխեն նյութատեխնիկական սարքավորումներ։ Հիշեցնենք, որ Սուրիական բանակը վերսկսեր է իր ռազմական գործողությունը Իդլիբի մեջ հունվարի 16-ին, պատճառը ահապեգիչներու կողմէ խախտված հրաթաթարի գարքներ։ Հակառակ Ռուսաստանի Թաշնության և Թուրքիա միջև գնքված պայմանավորվածություններուն քրոհայիններն ու ահապեգչական խմբավորումները կշարունակեին հրետագոծել Իդլիբ նահանգի բնակելի տարածքները։ Այս պահին Սուրիական կառավարական զորքերը միանգամեն երկու ուղությամբ իրականացնեն հարձակողական գործողություններ։ Այսպիսով Սուրիական բանակը կփորձի քրոհայիններուն ետ մղել Հալեբ քաղաքի արևմտյան ծայրամասերեն քաղաքացիական բնակչության շրջանին զոհերեն խուսափելու համար։ Իրական կադրեր Սասունի մեջ ապրող հայրու մասին, հատված վերաթարցի ժամանակը 5 ֆիլմ են։ Նայիրի Հոխիկյանի հեղինակած վերաթարց ժամանակը ֆիլմաշարը բացառիկ նկարահանումներ գնե Արեմտյան Հայաստանը ներս և կներկայացնե այս տարածքին այսօր ապրող և ազգային ինքնությունը պահպանող հայերը։ Սասունի բարձրաթիր գյուղերու մեջ ապրող հայերը կպահեն իրենց նախնիներու քերեզմանները և կհիշեն իրենց էթնիկ ծագման մասին։ Այս տեսանյութը հատված մնե ֆիլմաշարի 5-րդ մասեն զոր գնակ դիտել հետևյալ հղումով։
Հայաստանը ներս վերջին 40 տարի ընթացքին Կորձո Արմենիա 3 Project Հայաստան ծառադունք ծրագրի համար 2009 կարևորագույն հանքրվաններ Ամերիկայի ցայնին բացում էր ծրագրի կորձաթիր դնորեն Ջան Մարի Բաբելյանը։ Սկսելով մեր աշխատանքները 1994-ին, մենք ընդհանուր առմամբ 6 միլիոն ծառ դնգեցինք Հայաստանի եւ Արցախի մեջ։ Մեզի հաջողվեցավ նոր աշխատադեղերը ստեղծել, նոր կյանք հաղորդել Հայաստանի բազմաթիվ համայնքներու համար։ Հայաստան ծառադունք ծրագրի հիմնադիրն է Բոստոն բնակող հայացքի հայտնի բարերար Կարոլին Մուկարը, ով 1992-ին Հայաստան ժամանելով ականադես եղավ, թե ինչպես դներուդակությունը ապահովելու համար շրջափակման մեջ գտնվող Հայաստանի բնակիչները ստիպված էին ծառեր հադել, մարդկանց անհրաժեշտ էր հույս տալ հույս թևի աբական։ Այսօր Հայաստան ծառադունք ծրագիրը իր ոլորտի կորձո առավել հայտնի բարեկորձական գազմագերբությունն է, որ աշխատադեղերով գաբավի Հայաստանի դասնյակ քաղաքացիներու եւ գոքնե դարաձե շրջագամիչավայրի մասին գիտելիքները հայ մանուկներու մեջ։ Հայաստանի կառավարության նախաձեռնած ծրագրի շրջանակներու մեջ միայն 2020-ին անհրաժեշտ պիտի լա շուրջ 10 միլիոն ծառ դնգել, գիհիշեցնե Armenia 3 Project գազմագերբության ծրագիրները համագարկող Արթուր Հարությունյանը։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկացնենք Մասուն Բուլանախի կոչարի։Դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։